Արգարժան տեր և դիկին Փափազյաններ, ոգևոր առաջնորդներ, արգարժան ներկաներ, տավորականներ, գիտնականներ, հայկական համայնքի ներկայացուցիչներ, իմ սիրելի քույրեր և իղբայրներ, սիրով, ջերմությամբ, ազգային վառ ապրումներով, ողջունում և շնորհավորում եմ այսօր մեր սիրելի Դենիս և Մերի Փափազյանների մեծարման երեկոյի բոլոր մասնակիցներին և ասում շնորհակալություն, որ դուք նախաձեռնել եք այս անչափ կարևոր գործը, որովհետև մարդիկ տարիներ շարունակ իրենց նվիրել են հայ գիտությանը, նվիրել են ամերիկյան գիտությանը, նվիրել են կրթությանը և իրենց գործունեության կարողացել են դաստիարակել սերունդներ, որոնք այսօր դարձել են ամերիկյան հասարակության լավագույն ներկայացուցիչները։ Դենիս Փափազյանը իր հայագիտական գործունեությամբ իրոք մեծ ավանդ է բերել հայագիտության զարգացման գործում։ Հեռավոր Ամերիկայում հայկական կենտրոնի ղեկավարումը, հայագիտական կենտրոնի զարգացումը մեծ և կարևոր նշանակություն ունի ամբողջ ամերիկյան մշակույթի համար։ Մի մշակույթ, որտեղ ապրում են միլիոնից ավելի հայեր, և այդ հայագիտական կենտրոնները խոսում վկան են մեր դարավոր պատմության, լեզվի, մշակույթի, և այդ ամենը մեծ սիրով և մեծ ոգևորությամբ կատարել է և կատարում է մեր սիրելի Դենիս Փափազյան։ Ինչպես չասել շնորհակալություն ձեզ, որ դուք նաև ձեր ազատ ժամանակը, ձեր հնարավորությունները, ձեր հանգիստը նվիրաբերել եք հային և հայությանը, դուք եղել եք այնպիսի հեղինակավոր և կարևոր կառույցների և կազմակերպությունների անդամ, ինչպիսիք է հայ բարեգործական ընդհանուրությունը, վարդանանց ասպետներ կառույցը, և ուր էլ որ եղել եք, ինչ էլ որ արել եք, արել եք սիրով, արել եք նվիրումով, արել եք հայությանը ի նպաստ և ինչու չէ նաև Հայաստանին ի նպաստ։ Շնորհակալություն ձեզ, շնորհակալություն, որ դուք կաք, և ուրախ եմ, որ դուք մեր սիրելի Մերիի հետ շարունակում եք ստեղծագործել, շարունակում եք ձեր գործնեությունը առաջ տանել։ Իսկ ինչպես չասել չհպարտանալ Մերի Փափազյանով, մարդ, որ ամերիկյան մրցունակ հասարակության մեջ կարողացել է անգլերենի այդպիսի բարձր իմացությամբ ուսուցիչ լինել, դասախոս լինել, քոլեջ ղեկավարել, համալսարան ղեկավարել և վերջի շրջանում էլ մենք հպարտացանք, որ հայ կինը դառնում է ռեկտոր 11 թվականին, իսկ այնուհետև Կալիֆորնիայում այդ շատ կարևոր և հզոր նահանգում առանց բացառության նրան ընտրում են Սան Խոսեի համալսարանի ռեկտոր։ Սիրելի Մերի, ես համոզված եմ, որ ձեր գիտելիքները, փորձը, կառավարման այն մեծ ընդունակությունները, որ դուք ունեք, կներդնեք նաև Սան Խոսե համալսարանը առավել զարգացնելու և առաջ տանելու համար։ Մենք հպարտ ենք ձեզնով, հպարտ ենք նախ որպես կին, որպես գիտնական, որպես կազմակերպիչ, և նաև շատ ուրախ ենք, որ դուք այցելեցիք Հայաստան, եղաք մեր համալսարաններում, և մենք սիրով և ջերմությամբ սպասում ենք տեր և դիկին Փափազյաններին հայրենիքում, մանավանդ որ մենք այս տարի տոնելու ենք Հայաստանի և Լեռնային Ղարաբաղի, մեր սիրելի Արցախի, մեր անզուգական հայրենիքի երկու հանրապետությունների 25 ամյա տարեդարձը։ Քառորդ դար է, որ մենք կերտում ենք մեր պետականությունը, անկախ նրանից, որ մեզ շրջապատող թշնամին փորձում է ամեն վարկյան խախտել մեր սահմանները, բայց դուք հավատացած եղեք, որ հայկական բանակը, մեր հերոս տղաները առանց վարանելու կանգնած են սահմանին, գիտեն, հավատացած են, որ ոչ թե միայն 3 միլիոն հայերն են Հայաստանում և Ղարաբաղում կանգնած նրանց թիկունքին, այլ 10 միլիոն հայությունը, վտանգի դեպքում մենք միավորվում ենք, համախմբվում ենք, բռունցվում ենք, և անպայման
մեր հայրենիքի սահմանները անպարտել լինելու եւ ապահով։ Բախտում եմ բոլորին ուրախ եւ հետաքրքիր երեկո եւ ցանկանում որ երկար երկար տարիներ շարունակեք ձեր հայանպաստ եւ ամերիկանպաստ գործունեությունը։